Ես ասեմ, համաներում ինքը շատ լավ բան է, մարդկանց հնարավորություն է տալիս, որպեսզի մարդիկ կարողանան հետ վերադառնան կյանքի և կարողանան ապրեն նորմալ մարդու կյանքով, բայց կախված է, թե այդ մարդիկ ինչ հանցագործություն են կատարել և ինչ մեղադրանքներ են իրենց վրա։ Ես գտնում եմ, որ մարդասպանության, կոնկրետ մարդասպանություն գործած մարդուն համաներում, համաներման համար, հա, դա անարդարացի բան կլինի։ Բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ այո, այդ մարդիկ, ովքեր որ նման գործընթացի մեջ են եղել և կոնկրետ սպանության, հա, համար են դատապարտված, պետք է չտարածվեր իրենց վրա, բնականաբար ես էլ եմ համամիտ այդ գաղափարի հետ, բայց ընդհանուր առմամբ համաներումը լավ բան է և ողջունելի բան է։ Ես այս հարցի վերաբերյալ կպատասխանեմ հետևյալ կերպ. ՀՊՑ գնդի ներխուժած տղաները սասնածրել խմբին, պետք չի նույնականացնել մարդասպանության հոդվածով դատվածների հետ։ Այդ տղաները ոչ թե մարդասպաններ էին, այլ ապստամբներ էին, նույն ապստամբները, ինչ որ Նիկոլ Փաշինյանը։ Ուղղակի տղաների մոտ չի ստացվել, Նիկոլի մոտ ստացվել է, եթե ընդունենք որպես հեղափոխականներ, հա։ Բայց այդ մարդիկ զոհվել են, չէ՞։ Այո, զոհվել են, բան չկա ասելու։ Եվ ստեղ հենց մեծ խնդիր է, թե այդ մարդիկ ում գնդակից են զոհվել, ինչ պայմաններում են զոհվել, ինչ դեպք է կատարվել։ Մարդասպանություն նաև մեքենայով վրա երթն է անզգուշ վարելու դեպքում, կարծում եմ այդ դեպքում էլ մարդը կարող է դավիլ, բայց մարդասպան չկոչվել։ Համաձայն եմ։ Այսինքն, եթե մարդը… Ես դրա համար շեշտեցի մարդասպանության համար։ Մարդը ուղղորդված գնում է երկիրը ազատագրման ճանապարհով քայլ է անում, և այդ պրոցեսի ընթացքում, այո, դժբախտ պատահար է պատահում, դժբախտ պատահար մարդ է զոհվում։ Եվ այդ տղաներին որևէց է մեկին մարդասպան պիտակում պետք է իշխանությունը պահել է այդ բաներին, մարդի մեկին իշխանությունը բռնանում էր ժողովրդի կամքի վրա, հենց այդպես, նրանք ուզուրպացրել էին իշխանությունը, կարգու կանոն չէին հաստատում։ Այսինքն այդ դեպքում ինչի եք ասում մարդը սպանել։ Ոչ, իսկ ինչ, այսինքն 200,000 մարդ էր Նիկոլ Փաշինյանի օրոք վառում էին այդ նույն մարդիկ փակում, ինչ է, կարգու կանոն չէին հաստատում, դա ժողովրդի կամքն էր, նույն ձև ինչպես որ մարդի մեկին ժողովրդի կամքը հելել էին, ապստամբում էին անարդար ընտրությունների դեմ։ Ժողովրդի կամքը ասելու կարող հիտլերից էլ սկսենք, ժողովրդի անունից ես կարծում եմ, ոչ մեկ էլ մարդի մեկին կերծվել էր ընտրություն և մարդիկ հելել էին բողոքի ակցիայի։ Հատկապես երբ որ դուք ասում եք համաներում սասնածրել, այսինքն այնտեղ կան նաև այդ զոհվածների ընտանիք և մարդիկ, այսինքն այդ էլ պիտի հաշվի առնել, չէ՞։ Այո, դներեք, հաշվի առնել պետք է, այո, ուրեմն այդ հաշվի առնելը հետևյալ կերպ է, ով որ հասցրել է այս երկիրը այս վիճակին, պետք է դառնա։ Ես արձագանքեմ մի րոպե, ուրեմն իմ համար ընդհանրապես ցավալի էր, որ ասենքն նախ ինչ վերաբերում է ապստամբության ասեմ, հետո ուրեմն եթե բոլորս ընդամենը 2 տարի առաջ է եղել, ասենքն հետ ենք նայում, մենք հիշենք, ասենք զենքը վայր դնելուց առաջ սասնածրերի, ՊՊՑ գնդում եղած սասնածրերի պահանջը որն էր, որ Ժիրար Սեֆիլյանը հանդիպի Սերժ Սարգսյանի հետ, ու այդ ժամանակ ես հարցազրույց տվեցի, ասեցի, եթե իրանց նպատակը էն էր, որ Ժիրար Սեֆիլյանը հանդիպի Սերժ Սարգսյանի հետ, զանգեին աշխատակազմ կամ կներեք Սաթիկա կարծեմ անունը, այնտեղ ասեիք, թող այդ հանդիպումը կազմակերպեր, դրա համար պետք չէր գնալ։ Չհաշված այն, որ իմ համար ցավալի է, մի րոպե, դա վերջի պահանջներ, եկեք մի հատ հստակ դնենք, Սարուհանյան, ես չէի խանգարում, ուրեմն ինչ վերաբերվում է կոնկրետ իմ համար նաև այդ համաներման, իմ համար ցավ է, որ Վարուժան Ավետիսյանը և ընդհանրապես ասնածրելը, այն ցավը չեն ուզում Երևա, որ իրանք կրում են, որ այդ ընտանիքներից զոհ է եղել։ Եվ ընդհանրապես սարսափելին է, որ բանը, Վարուժան Ավետիսյանը ասում է, որ մենք կարող էինք տանկով ապստամբել, և ասում է, դա մեր իրավունքն է, և այդ ժամանակ ասում է, կարող է 100-ը զոհել լիներ, ասում է, դա տենց էլ կարա լինի։ Այսինքն իմ համար հարցը հիմա ստեղ ենթադրենք, մեկը կարա նպատակ դնի, իսկ մենք այդ նպատակը մենք չհասկացանք, ըստ էության սասնածրերը չձևակերպեցին այդ խնդիրը, ես կրկնում եմ։ Եվ այո, հիմնական բազան դա էր, բայց դրա համար չարժեր այդ, եթե կներեք, ուզում էին հազար ներեգություն, լուրջ հեղափոխություն լիներ, կարային գնային բաղնման 26-ը գրավեին, ով էր խանգարում, այդ ավելի ինձ թվում է հեշտ կլներ,
Քան Ստեփանը, բայց հիմա ես դու կանես, դու գրավես։ Ես դա չեմ անի։ Ես դա չեմ գրավել, ինչ-որ բան գրավելու համար։ Այդ մարդիկ ընդամենը ակցիա են արել, որպեսզի արտնասնեն ժողովրդին եւ ժողովրդը։ Չէ, հիմա մեկը կարող է, մեկը կարող է ստեղ դեմ եմ զինված որևէցե մի գործողության։ Երբ որ ինձ հարցադրում եղավ դուք կողմ եք թե չէ, ես ուղղակի ասեցի, եթե տղաները այդ օրերին տեսել են, որ այլ ճանապարհ չկա եւ վաղը ուշ կլինի, այլ ճանապարհ եղել է միշտ, մի րոպե, ես Արամյանը ճանապարհ, ես համարում եմ, որ անձամբ ինձ համար վաղը չէ, մյուս օրն էր ուշ, այդ իշխանով եք դուք վստահ, որ վաղը չեն հայտնվի եւս մարդիկ, ովքեր ելի ճանապարհ չեն տեսել, ելի չեն տեսել այս բեսպրեցելի ճանապարհը, ինչ է Նիկոլ Պաշինյանն է ճիշտ, որ այսօր բարիկադներ են քանդում, այդ բարիկադները կառուցել են ժողովուրդը, այո, իր կատարած քայլով, բայց բարիկադ է քանդում ում հանդեպ, ում հանդեպ Հունար Պողոսյանի հանդեպ է բարիկադ քանդում, որը շատ մեծ հաջիկով նույն Վալոդիա Ավիտիսյանը դատում, շատը մինչև հիմա նստած է, դուք հիմա լսեք, վաղը ես նորից եմ ասում, էլի մարդիկ կհայտնվեն, որ կհելեն նույն զենքով կասեն, սրանք չհասկացան ոչ մի բան, հիմա ես կներեք, ես դուք որտեղ գարանտիա ունեք, որ հասարակության մեջ բոլորը ձեզ նման պետք է մտածեն, չի նման պետք է մտածեն, որտեղ չի ապահովվում ազգի բնականոն աճը, տնտեսական, բարոյական, Սարուխանյան, մի րոպե, իրավունք ունեն ցանկացած, ցանկացած կերպ պաշտպանել, չէ, մի րոպե, Հայրիկյան Համազանյան դեր ասածների հետ, Հայրիկյան Համազանյան, ոչ, ես էլ համազան չեմ, չէ, ես ինքս չեմ անի, ես ինքս չեմ անի, բայց ես հասկանում եմ, մի րոպե, Հայրիկյանը կներեք, այմը ընդհանրապես դեմաբռնությունը, այմը նույնիսկ, այո, դեմը կոչում էր քրիստոնեաներ, ճիշտ է, այո, այն քերեկացում, ըհը, հետևաբար հիմա դուք իրավունք չունեք այմից ներկայանալ, ինչի, ինչի՞, ես հասկանում եմ դու արդեն, հասկանում եք, դրանք հասարակության միջոցներից մեկն է, չէր հասարակության շերտը, ես մարդիկ կներեք, ես մարդիկ եք դրանց մի րոպե, պարոն Արշակյանը եւ պարոն Հայրիկյանը եւ իր ընկերները, որոնք ասենք գնացել են, նստել են իրանց այմի, այմը կոչվում է ինքնորոշում, միավորում։ Եթե դուք ինքնորոշումը հասկանում եք, երբ որ պետք եղավ ես հանեմ խփեմ, դա է ինքնորոշումը։ Ինքնորոշված մարդիկ չեն գնացել Արցախում պատերազմում։ Սյունյաց աշխարհը դա այդ կապ չունի, դա է, չէ՞։ Սա ներքին թշնամի է։ Եթե խփում են, տեսեք, խփում են, չէ՞։ Չէ, դուք խփում եք, խփում եք, խփում եք։ Բայց Արցախում չեն խփում։ Պետք է զանգել Հայրիկյանին։ Չէ, Արցախում չեն խփում։ Արցախում չեն խփում։ Ունեիք խփում, Արցախում ներքին եք պաշտպանում, խոսքը ներքին կանքում։ Այմը Հայրիկ, դուք անում եք վատ գիտեք։ Ուրեմն, ես շատ լավ գիտեմ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ես իմ աստի չեմ եկել, ասենք կոնկրետ այմի գաղափարախոսությունը պաշտպանելու։ Ես դե այս հարցում պաշտպանում եմ այն մարդկանց, ովքեր այդ քայլն արել են։ Ու իրանք իրավունք ունեն։ Դա ավելի ուրիշ դարձիկն էլ ասեմ, ստացված ձեր բանավեճն է, մենք էլ մեր դարձիկը ասեմ։ Ես համամիտ չեմ ձեր հետ, պարոն Սարուխանյան, ինչի հետ կապված է այդ տարբերությունները, Սաստացրելի կատարած գործողությունները եւ Փաշինյանի արած քայլերը։ Ուրեմն դա նույնը չէր։ Բայց ի՞նչն է նույնը։ Նույնը չէր, որովհետեւ Փաշինյանի կուսակցությունը կամ իր կողմնակիցները, անկախ նայած մենք իրանց հանդեպ ի՞նչ տեսակետներ ունենք կամ ի՞նչ ենք ասում, նույնը չէր։ Մարդիկ փողոցային բաց դեմոկրատական պայքար են սկսել, որը արդյունք ա տվել։ Ձեր ասած մյուս մարդիկ կոնկրետ զենքով գravel են պետական ծառայության օբյեկտ։ Ես օրինակ ձեզ բերեմ։ Վստահ, եթե Սասնացավերի այդ գործողությունը չլինեին, նույն ձևի, նույն ձևի չեմ ուզում խոսել։ Միրոպե, եկեք, դուք որ խոսում եք, ես ձեզ չի խանգարում։ Դուք գիտեք ինչ կա, եկեք ցենս խոսենք։ Դուք եք շատ հետաքրքիր խոսում։ Բա ուր են ոստիկանները, փողոցները, միջապատկերը, ես իմ կարծիքով։ Միջապատկեր փողոցները փակում են, մենակ ոստիկան չեմ տեսել։ Ոսեք, ես գնամ։ Ես ասեմ, ես արձագանքեմ, միրոպե, բաբայան ջան։ Մի նախադասությամբ ասեմ, ինչի ոստիկանները չէին արձագանքում, որովհետև Սերժ Սարգսյանը այդ հեղափոխության, այսպես ասած, սկսողներից մեկն էր, կներեք, այդ նույն մի րոպե, որովհետև կներեք, այդ նույն մի հատ վրանը, որ ամսի 9-ին հանել են մենք ազատության հրապարակում հացադուլի ժամանակ, գիշերը ժամը 2-ին, ընդամենը երկար տեղ էինք բացում, ոստիկանները լցվել են, բանը, սպեցնազայ, այո, կներեք,
Այսինքն ամեն ինչ անում էին, որ հարթակը ազատեին, իսկ որ փողոցում, այո, իսկ իրանք վարարան դրեցին պեջ, այսինքն կներեք, այդ ամեն ինչ 70 օր Վալո Ջավետիսյանը նստած էին, Վալոդյան, միրոպե, ռեկապ նստած շատ ճիշտ է, չէ, միրոպե, հենց էդ է, միրոպե, ասեմ, ճիշտ է, մեզ էին եղում, այո, մեզ էին ուշա, պատից հեռու դրեք էս պլակատը չի կայ, միրոպե, այդ ժամանակ, որովհետև կներեք, այդ ժամանակ պետք էր, որպեսզի իրանց պետք էր, որ հարթակում, հարթակը չկայանա, որ հարթակում չլինեն մարդիկ, որ երբ որ Նիկոլը ճանապարից գա, տեսնի արդեն հանրահավաքները գնում են, իր կարգավիճակը ուրիշ էր։ Հիմա Վալոդյային հարցրեք, Նիկոլի գալուց ամսի 13-ին, կես ժամ 40 րոպե առաջ, 200-300 հատ Նիկոլականներ կամ չգիտեմ ինչականներ եկել են, փակել են Վալոդյայի դեմը, փակել են մեր պլակատը, ես պարկած վիճակում ես լրիվ փակել են, որ Չերևանք, որտեղ Նիկոլ Փաշինյանը, եթե բարոյական մարդ լիներ, ինքը կմոտենար Վալոդիա Ավետիսյանին, որը ամիսու կես հարթակ էր պահե, կմոտենար մեզ 70 օր, առավել եւս, ուրեմն սա ծրագիր է, որ նպատակը որն էր, որ այս մի մարդով, որտեղ մի մարդու հետ խոսելը, մի մարդուն կներեք խաղացնելը շատ ավելի հեշտ է, քան թե թիմին։ Դրա համար, որ դուք ասում եք դեպք չեղավ, հա Նիկոլ Փաշինյանը ոտով տվեցին, մտան ռադիոտուն։ Նորմալ դեպքում պիտի ձերբակալեին։ Ակնհայտ չի, սա պետական ինստիտուտ է։ Ռադիոտունը ի՞նչ է նշանակում։ Այն էլ Նիկոլին դա հետ չէ պետք չէ, պատի ռադիոնովա լսում։ Նիկոլին ամեն պլյուսը, ազատությունը, առաջի կետերը ուղիղ եթե 24 ժամ, մենակ զուգարան գնալու ցույց են տալի։ Մնացած ամեն ինչ ցույց են տալի։ Նիկոլին ինչի էր պետք ռադիոտունը։ Իրան պետք էր ցույց տալ, որ իր դեմը փակ դուր չկա։ Իրան պետք էր թռնել արագաչապը փակել, որ Նիկոլը լավ տղա է։ Հասկանում եք, այդ էր պետք։ Հայրիկյանի հետ գնացիկ երկիկ Նիկոլի համար։ Վերջում Հայրիկյանը չի կարում հանդիպի, չէ՞ Նիկոլի հետ։ Այսինքն քծեց ինքը, որտեղ սցենար կա, Հայրիկյանը պիտի չլներ արտակի վրա, ոչ մեկը պիտի չլներ, հասկանում եք ինչ եմ ասում։ Էսա հիմա ինչ են ուզենանք փաթեթավորենք։ Դուք կարծես պարոն Բաբյան իրանք ամեն ինչ ասեցին, պարոն Հարությունյանը շատ մանրամասը ասեց, ճիշտ է։ Ձեր այդ զուտ համաձայնության այն տարբերակն, որ ասում եք դուք տարբեր բաներ, տարբեր բաներ եմ ասում զուտ այն պահը, որ դրանք իրոք տարբեր բաներ են, անկախ նրանից ինչ սցենար է եղել, ոնց է եղել։ Ես որպես անձ, որպես կուսակցության նախագահ, մենք դեմ ենք, որ զինված ձևով հարցեր կարելի է լուծել։ Խնդիրը սրա մեջ է։ Ես ձեր այդ համամիտ եմ, որ մարդը, եթե մարդու չի սպանե, մասնակցել է ինչ-որ ակցիայի, հա, այդ պրոտեստի կամ այդ գրավման, նրան համաներման հանելը դա մի բան է, կոնկրետ եթե ապացուած է, որ մարդը ոստիկան է սպանել ու իրան համաներել է, դա լրիվ ուրիշ բան է։ Ես ձեր այդ հարցով համամիտ եմ, բայց խոսել նրա մասին, որ նույնն էլ արել է Նիկոլ Փաշինյանը, չէ, կարող է եւ եղել են ինչ-որ սցենարներ, որոնք թույլ են տվել, որ ինքը չանի տենց բաներ, բայց անի ինչ-որ ուրիշ բաներ, բայց փաստը մնում է, որ մենք նայում ենք, տեսնում ենք Նիկոլ Փաշինյանը քայլելով եկել է, ժողովրդին հանել է ոտի, հիմա ինչ միջոցներ է ձեռնարկել, ինչ մեթոդներով եւ այլն, բայց ամենը դեպս համանդրական մեթոդներով է արվել, որովե մեկը գիշերը ժամը 6-ին չի գնացել ինչ-որ ոստիկանության գունդ գրավելու եւ զենք իրար։ Իսկ համանրադրական մեթոդներով կարելի է ազգին տանել կործանման։ Այսինքն չէ, դեռ չի սпасել ու չեն ուրեն տանում։ Բայց ազգը չի գնացել կործանման, ասես։ Ու դժվար է գնալ։